Այսօր մամեր զրուցակիցը հոգեբան Սվետլանա Հարությունյանն է։ Սվետլանա ջան, ասացեք խնդրեմ, ինչ է ստրեսը։ Բարև ձեզ, նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել, որովհետև շատ հաճելի զրուցակիցներ եք դուք եւ երկրորդ անգամ ձեզ մոտ հյուրում կալվել շատ-շատ իմ համար եւ հաճելի է եւ պատիվ է։ Եվ չնայած խոսում ենք ծանր թեմաներից, բայց ինչպես հնչեցրեցիք ձեր հարցը, ինչ է ստրեսը, որպեսզի մենք կարողանանք հասկանալ ինչ է ստրեսը, ինչպես իրենից դուրս գանք, նախ պետք է հնչեցնենք։ Եթե շատ ամբողջական ասենք, թե ինչ է ստրեսը, դա օրգանիզմի լարված վիճակն է։ Օրգանիզմը ստրես է ապրում և սովից, և անքնությունից, և դժվար հարաբերություններից, մրսելուց։ Այսինքն այն ամեն ինչը, որ բերում է օրգանիզմի ճնշմանը, կարող է առաջացնել ստրես։ Բնականոն վիճակից հանելու։ Բնականոն վիճակից դուրս գալը, դա արդեն ստրես է։ Իսկ բուն ստրեսը նշանակում է օրգանիզմի մոբիլիզացիա։ Նայեք, մենք սովոր ենք դիտարկենք ստրեսը որպես շատ բացական երևույթ։ Բայց մենք մոռանում ենք, որ օրվա մեջ մենք և մրսում ենք, և քաղցած ենք լինում, և տագնապում ենք ֆիզիոլոգիական և հոգեբանական տարբեր տիպի ստրեսեր ենք ապրում, և ողջ ենք։ Այլ բան է, թե ինչ է իրենից ներկայացնում երկարատև ստրեսը, որպեսզի պատկերացնենք, պատկերացրեք մի իրավիճակ, դուք սպորտ զալում ծանրություն եք բարձրացնում։ Այդ որ բարձրացնում եք, մկանը որոշակի լարվածություն է ձեռք բերում։ Այդ որոշակի լարվածության արդյունքում հետո պրոցեսներ են գնում, դուք ձեռք եք բերում մկան, բայց պատկերացրեք, որ դուք բարձրացրեցիք այդ ծանրությունը ու մնացիք դրանով ոչ թե 3 րոպե, այլ 10 րոպե, կես ժամ, մի օր, ինչ կլինի։ Այն, ինչը պետք լիներ ի օգուտ, սկսում է աշխատել ի վնաս։ Այսինքն, ստրեսը ինքնին վատ բան չի, կմոբիլիզացիա է։ Վատը, երբ որ մարդը ընկնում է ստրեսի մեջ և երկարատև ժամանակ չի կարող դուրս գալ։ Դրանից բացի կա հասկացություն դիստրես, այսինքն այդ երկարատև ստրեսից հետո առաջացած իրավիճակը, որը որ արդեն միանշանակ քայքայող է հանդիսանում։ Հիմա մենք պիտի հասկանանք, որտեղ ենք մենք ստրեսի մեջ, որտեղ ենք մենք արդեն շատ երկարատև ստրեսի մեջ, իսկ որտեղը արդեն սկսել դիստրեսը։ Ստրեսից դուրս գալու ճանապարհները շատ են ու յուրաքանչյուր մարդ ինքը իր համար որոշակի արդեն միջոցներ ունենում, անգամ չգիտակցված միջոցներ ունենում։ Ուրիշ բան, որ եթե ստրեսը երկարեց եւ դարձավ արդեն դիստրես, ստրեսից հետո, այդտեղ արդեն միանշանակ անհրաժեշտ է, որ մասնագետներ միջամտեն, որտեղ ինքնուրույն շատ բարդ է արդեն դուրս գալ այդ վիճակից։ Այ խոսենք անմիջապես մեր ժամանակահատվածի մասին, ամբողջ 2020 թիվը մեզ ստրեսի մեջ փորձեց պահել, կորոնավիրուսային ինֆեկցիա, լոկդաուն, հետո արդեն պատերազմ եւ դուրս եկա, որ մենք անընդմեջ ստրեսի մեջ ենք։ Գրեթե մի տարի մենք չենք կարողանում ինչ-որ հենակետ գտնել, որ մի փոքր ստաբիլ լինի և մեզ ավելի ապահով զգանք։ Ինչպիսին էր 2020 թվականը, ինչպիսի հետք թողեց մեր։ Դուք շատ տիպուկ մի հատ ֆրազա ասեցիք, ելման կետը կորցրել ենք։ Ուրեմն կա, չէ՞, սենց վրաժենյա, որ «Дайте мне точку опоры, я переверну весь мир»։ Միգուցե դա շատ ճիշտ էր նախկին ժամանակներում։ Այսօրվա մեր ժամանակները այնպիսին են, որ տարածություն, ժամանակ, ամեն ինչ այնքան արագացել, ախտացել է, ու եթե առաջ 400 տարին մեկ էր փոփոխություն լինում, հետո 200 տարին, 100 տարին, այսօր մենք 50 տարին մեկ, դաժե ավելի արագ ունենում ենք փոփոխություններ։ Դրա համար այդ ելման կետը մենք պիտի դադարենք փնտրել։ Բայց մենք պիտի նորից իմ սիրած միտումն եմ այստեղ առաջ քաշելու, պիտի ներսում գտնենք այդ ելման կետը։ Ինչու, որովհետև երբ որ այդ ելման կետը մենք գտնում ենք ներսում, ինքը այլևս չի կորում։ Միգուցե ինքը իր տեղն ա փոխում, միգուցե ինքը իր դրսևորումն ա փոխում, բայց ինքը չի կորում։ Եվ իմ դիտարկում է այս COVID-ի հետ կապված, այս ամեն ինչը, հա, մի ինչ պատերազմական շրջանը, զուտ COVID-ային վիճակը իրոք դա ստրես առաջացնող էր, որովհետև մենք ունեցանք ստրես տարբեր մակարդակներում, օրգանիզմի մակարդակում, որտեղ զրկվեցինք ջիմ գնալուց,
հուզական մակարդակում, որովհետև մենք զրկվեցինք իրար դեմք տեսնելուց, մասկակրելը դա ահավոր ծանր բան է, որովհետև բոլոր կենդանի էակները ոչ միայն մարդիկ իրար ճանաչում են նախ եւ առաջ իրանց էքսպրեսիայով, ոչ վերբալ դրսևորումներով, ժպիտով, բայց երբ որ փակ է, դա հուզական ստրես է։ Մենք ունեցանք ստրես միջանցնային շփումներում, մենք արեցինք լիքը տարբեր բացահայտումներ, մեր կողքը ապրող մեր մտերի մարդկանց հետ կապված, կենցաղի հետ։ Ի վերջո մենք ունեցանք ծանր հոգեբանական ստրես նաև, որովհետև փոխվեց մեր ամբողջ առօրյան։ Այսինքն ֆիզիոլոգիական, հուզական, մտքի, կոգնիտիվ եւ վարքային մակարդակներում մենք ֆուլ ստրես ունեցանք։ Հիմա իմ դիտարկումը ինձ ցույց տվեց, որ այն մարդիկ, ովքեր որ կարողացան վերակառուցվեն եւ այդ կետը, տոչկա ապուրի ելման կետը տեղափոխեն ներքին աշխարհ, իրանք չասեմ օգտվեն, բայց շատ մեծ դիվիդենդներով դուրս եկան այդ ստրեսից, օրինակ շատերը նորիդին պրակտիկայի ծուց ելնելով, հա, կարող եմ ասել, որ շատ մարդիկ դաժե երջանիկ էին, ասում են, վերջապես ես իմ հարազատ երեխաներին շփում ավելացավ, այո, իմ ամուսնու հետ, կնոջս հետ, իմ ծնողի հետ շփումը կարողացա լիարժեք վայելեմ։ Շատ մամաներ մնացին տանը իրանց երեխաների հետ, այդ դուրս եկան այն ստրեսից, որ վայ, ես վատ մամա եմ, անընդհատ գնում եմ գործի, վերադարձան տուն իրանց երեխաների հետ։ Այսինքն յուրաքանչյուր երևույթ առնվազն ունի երկու մինիմում կողմ եւ բնութագիր, եթե փորենք ավելի շատ կգտնենք։ Դրա համար իհարկե ծանր էր, իհարկե նոր էր, բայց դա մեր իրողությունն է եւ մենք պետք է սովորենք, ապրենք, դա արդեն կարծես ծեծված ֆրազաներ է, բայց ամեն օր մենք որ վեր ենք կենում, մաքսիմում պետք է մի օրվա մեր պլանը ունենանք։ Միացենց չեմ իշում որ գրքում էր, ասում ախոջը շրասմիշից բոգը расскаժի իմո ասվայախ պլանը նա զավտրը չոտկա ադին կադնամու մենք անցանք, տեսանք, ապրեցինք, թաթախվեցինք այդ ֆրազայի մեջ։ Ինչպես պետք է կարճատև պլաններ ունենալ։ Կարճատև պլաններ եւ նաեւ սա հնարավորություն է, ասենց train անել, հա, տրենիրովկա անել, թե ոնց կարելի է ստրեսերից դուրս գալ, որովհետեւ բոլոր մակարդակներում նորից ֆիզիկական, ֆիզիոլոգիական, հուզական, կոգնիտիվ, վարքային բոլոր մակարդակներում ունեցանք ստրես։ Մեկը գնաց դալշի, մնաց այդ երկարատև ստրեսի տակ, մեկը մոբիլիզացիան, իր օրգանիզմի այդ մոբիլիզացիան օգտագործեց ի նպաստ, ի զարգացում, որովհետև նեն չի, որ ստրեսից հետո պետք է մեռնես, կարող ես եւ զարգանալ։ Նախորդ անգամ մենք խոսում ենք այդ նախաադապտատիվ մեխանիզմների մասին, այդ նախաադապտատիվ մեխանիզմները կարող են միանալ միայն ստրեսային իրավիճակում։ Հենց որ կան չէ պատկերներ, որ ասում են, ինչ ես տեսնում ու կարող ես մի 5 տարբեր ֆորմա տեսնես այդ պատկերի մեջ, նույնը մեր կյանքում, ամեն ինչ կախված է, թե մենք որ տեսանկյան տակ ենք նայում, հա, հենց հետաքրքիր է, ես դաժե ասեմ, ինչ որ իրավիճակ կարող ենք մենք վերցնել, հա, իրան սենց մոդելավորել ու տարածության մեջ դաժե որ փոխում ենք մեր դիրքը, փոխվում է։ Լրիվ ուրիշ տեսանկյունը փոխվում է։ Հա, տեսանկյունը փոխվում է։ Սվետլանա ջան, մենք այ հենց այդ ժամանակահատվածում, երբ որ փակված էինք տանը, հնարավորություն ստացան շատ-շատերը, իհարկե ոչ բոլորը, վերանայել, վերարժևորել մեր ողջ կյանքը եւ շատ-շատ հետեւություններ անել, գնալ դեպի ներս եւ կրթություն ստանալ, կրթվել։ Շատ-շատերի համար դա նոր գիտելիքներ եւ նոր կարողություններ ստանալու ժամանակաշրջան է կա։ Վերարժևորեցինք, կարծես թե մի փոքր ոտքի կանգնեցինք, սկսեցինք նոր հայացքով նայել եւ նոր ձևով կազմել մեր ծրագրերը վաղվա համար, բայց ահա պատերազմը մեզ բերեց մեկ այլ տեսակի ստրես։ Կուզենամ այդ թեմայով զրուցենք։ Կարող եմ մտածեք, որ ես շատ դաժանքին եմ, բայց բոլորը, բայց կա մի հատ բան, եթե մենք պատրաստվել էինք, մենք վերանայել էինք, ինչ որ բաներ վերաստեղծել էինք մեր մեջ, ուրեմն մենք ավելի պատրաստված ենք եկել այս մյուս ստրեսին։
U եթե մենք հաղթահարել ենք COVID-ի հետ կապված ստրեսը, կարծես թե մենք պետք է ավելի պատրաստ լինենք պատերազմի հետ կապված ստրեսին, բայց եթե մենք փորձենք մեկնաբանել, մենք հասկանանք, որ COVID-ը ստրես էր, բայց ինքը համամարտկային էր, մենք բոլորից մեկն էինք, մենք աշխարհի մի մասն էինք, այսինքն սա բոլորի ընդհանուր ստրեսն էր, հիմա դա մերն է, մեր կորուստն է, մեր ցավն է, ու բացի մեզանից, մեզ թվում է, ոչ մեկ է ցավը, չի ապրելու չունի, մենք մենակ ենք, հետևաբար համեմատել այս երկու ստրեսերը, երևի թե այդքան էլ կորեկտ չի, եւ այն, որ ես ասեցի, այն ստրեսը հաղթահարելով պետք է, որ պատրաստ լինեինք այստեղ, դա թվացյալ է, սա լրիվ տարբեր որակների երևույթներ են, ցանկացած ստրես բերում է իր հարցադրումները, ու այսպիսի մի հայտնի վրաժենյա կա, որ ասում է, եթե մենք իմանանք հանուն ինչի, մենք հաստատ կիմանանք, թե ինչպես, եթե դուք մի հատ անալիզ անեք, կտեսնեք, որ շատ հնչող հարցերը հետևյալն են, ինչու մեր հետ, ինչու այսպես եղավ, ինչու, ուրեմն ամենաանիմաստ հարցն է, ինչու հարցը, այդ հարցը իմաստ ունի, երբ որ երեխան փոքր է, երբ որ ինքը գալիս է ու ծնողին հարցնում է, ինչու էսպես, ինչու իկների տարիքում շատ օքեյ է, բայց եթե հասուն մարդը ասում է ինչու, ուրեմն այդ մարդը ստրեսից դուրս գալու գրեթե հնարավորություն չունի, որովհետև ստրես ապրելու տարբեր հնարավորություններ կան, դրանցից մեկը այն ժարտվանա, մանը, զոհնա, մարդը, որը անդադ ասում է ինչու, ինքը անընդհատ նայում է հետ, ինչու իմ հետ եղավ, ինչու եսպես եղավ, ինչու ես սա չարեցի, ինչ, չկա, վերջացել է, վերջ ինչուները, դու այսօր այստեղ հիմա ես, ու դուրս արի այդ զոհի դերից, ու հարց տուր ինչպես, կամ ավելի կարևոր, հանուն ինչի, որովհետև եթե մենք գիտենք հանուն ինչի, դա ահռելի շարժիչ ուժ է, ու ես ձեզ ասեմ, որ այդ հանուն ինչի հարցադրումը բերում է մի ահռելի փոփոխությունների, տեսեք, կարող է մարդը գա ասի, դե ես արդեն այս կյանքից սպասելիք չունեմ, ամեն ինչ վատ է, սա վատ է, նա վատ է, հարևանը սա վատ, բարեկամը սա վատ, երկիրը սա վատ, երկրագունդն է վատ, ես սպասելիք չունեմ կյանքից, կարող ենք իրան հարց տանք, բայց միգուցե կյանքը քեզանից սպասելիք ունի, շատ արդյունավետ հարց ասեմ, այդտեղ դու վերցնում ես պատասխանատվությունը քո վրա, նայեք, շատ հետաքրքիր է, ինքը թերապևտիչսկի հարցը, ինքը շատ հայտնի թերապևտներից մեկի առաջարկած հարցն է, որ դուք պիտի հարց տաք, միգուցե կյանքն է հարցադրում քեզանից սպասում, դու պետք ես ուրեմն, մարդիկ սկսում են հիշել, որ հա, մեկը ունի անավարտ ստեղծագործություն, մեկը ունի իր վաղուց չտեսած երեխային, մեկը ընդհանրապես մտածել էր, որ ինքը պետք է ինչ-որ մի ծաղիկ տնկի մեջ աճացնի, ու երբ որ այդ հարցադրումը դնում ենք, միգուցե կյանքն է սպասում ձեզանից ինչ-որ մի բան, մենք ինչ-որ տեղ մինի պսիխոթերապևտիչսկի պրոցես ենք կատարում, դրա համար այս ստրեսից դուրս գալու համար ես կարծում եմ, մենք բոլորս, անխթիր բոլորս պիտի մեզ հարց տանք, իսկ ինչա մեզանից սպասում կյանքը, և գտնենք այն հանունը, որը որ կարող է այդ ներքին հիմք հանդիսանալ, այդ պիտի այդ հարցը տանք ու գտնենք հիմք հանդիսացող կետը, այսինքն օգնել մարդկանց դնել նպատակ, արժևորել իրենց կյանքը, հանուն, այ նպատակը ընդհանուր է, իսկ այստեղ անհատական հենակետ գտնվում, այ երբ որ մենք ասում ենք, ինչ է կյանքը սպասում կոնկրետ քեզանից, կոնկրետ, այ հիմա հենց հիմա որ դուք մտածեք կյանքը ինձանից ինչ է սպասում, առնվազն երկու ձեռքը հերիք չի,
որ հաշվեք, թե ինչա ձեզանից սպասում։ Արձանագրենք այսպիսի մի իրողություն, որը ես դիտարկել եմ, կուզենայի այս մասին դուք ձեր կարծիքը լսել, Սվիտլանա ջան, որ մարդկանց հեշտ է ու հարմար է տառապելը եւ մնալ այդ տառապանքի, տանջվելու հոգեվիճակի մեջ եւ լինել զոհի վիճակի մեջ։ Իմ ընկերներից մեկը վերջերս այսպիսի մի բան ասեց, տառապելը տարանջատեց տանջանքից։ Այ շատ հետաքրքիր կլինի ձեզ լսել այս մասին։ Շատ հետաքրքիր դիտարկում էր, երկու դիտարկում պիտի նշեմ։ Մեկը, որ այո, զոհի դերում շատ հավես է, հարմար է, ոչինչ անել պետք չի, բայց այդ ձեր դիտարկումը տառապանքը տարանջատեց տանջանքից, շատ խորը միտք է իրականում, որովհետև տանջվելը անիմաստ գործողություն է, բայց տառապանքը նույնպես կարող է լինի անիմաստ, եթե դու տառապելու իմաստ չունես, վերլուծություն չլինի, հենց որ քո տառապանքը իմաստավորվում է, դու իմաստ ես ձեռք բերում, այսինքն էլի այդ հասկանում ես հանուն ինչի ես տառապում, դու չես խնայում ոչ քո մարմինը, ոչ քո հույզը, միտքը, ժամանակը, դու ոչինչ չես խնայում, ու այդ տառապանքից դու դուրս ես գալիս հաղթանակած, հաղթանակած, մաքրված, վերարժևորած, անպայման վերաիմաստավորած, այսինքն տանջանքը ինքը մի ձևի սենց ոչնչացնող բառ է, իրոք տանջվելը ոչ մեկին պետք չի, ու այդ զոհը տանջվում է, տառապողը, ինձ թվում է տառապողը բոլոր դեպքերում ունի ներքին իմաստ, շատ հետաքրքիր բան էր, սա կարելի է միատ ուսումն ասիրել ավելի գիտական մակարդակում, հա, տանջանքը, տառապանքը նախ հասկանալ ու դիտարկել, բայց իրոք, բայց նաև հետաքրքիր է, չէ, այդ տառապանքը էլի կապում ենք իմաստների, արժեքների, ոնց պտտվում են, մենք գալիս ենք ինչ-որ ներքին վերածնունդի, այո, վերածնունդը չի կարող լինի առանց այդ ֆենիքսը, այո, որ մոխրանալուց հետո վերածնվում է, մոխրանում է, վերածնվում է, մոխրանում է, վերածնվում է, ու ամեն անգամ նոր որակներով, նոր ուժերով, նոր ուժերով, նոր գիտելիքներով, մաքրված, այնպես որ տառապանքը պիտի նայենք վերածնունդի, վերարժևորման, գիտելիք ստանալու աղբյուր։ Այդ շատ հետաքրքիր բան հիշեցի, մի հատ շատ հավես փիլիսոփա կա, Մերաբ Մամարդաշվիլի, ինքը իր գրքում մշակութաբանության բանի վերաբերյալ շատ հետաքրքիր դիտարկում էր արել, նայում էր, թե ոնց են մարդիկ ստրկանում երկու տարբեր հասարակություններում, մեկը տոտալիտար հասարակություն, որտեղ իրանք փնշված են, փակ են, մյուսը դա այն լյության հասարակություններն են, որտեղ մարդկանց ստրկացնում են, ոնց գրում Մամարդաշվիլին, բիֆշտեֆքսի ու հացի միջոցով։ Հիմա նաև շատ հետաքրքիր, հա, որ մենք դիտարկում ենք ավելի տոտալիտար հասարակությունն ու ավելի լյության, տոտալիտար հասարակությունում մարդիկ տառապում են, ու իրանք ավելի շատ շանս ունեն լինել գիտակից։ Այդ լյության հասարակության մեջ մարդիկ այնքան են կախվածության մեջ ընկնում իրանց բիֆշտեֆքսի մեջ, լճանում են, որ այլևս արթուն լինելու, գիտակցված լինելու հնարավորություն չկա, ձգտելու հնարավորություն չկա, այնտեղ ստրես չկա, ցանկություն չկա, ամեն ինչ կա, կոպտը, ստրես չկա մեկում, մյուսում ստրես կա, այսինքն ստրեսային հասարակությունը ավելի շատ շանս, ավելի շատ շանս է տալիս զարգանալու, իհարկե խոսքը չի գնում պերմանյան ստրեսի մասին, հա, որ միշտ ֆոնային ստրեսը, բայց փաստը փաստը, որ այդ մի հասարակության մարդիկ շատ ավելի շանս ունեն վերաիմաստավորելու եւ զարգանալու, գիտելիք ստանալու, ինքնակրթվելու, ինքնակրթվելու, որովհետեւ դա շանս է, որ դու գնաս առաջ, որ դու ինչ-որ նոր բան փնտրտուքների մեջ ես, փնտրում ես, տեսեք, երեխան չէ, մարդը ունի այդ պայսկովը ակտիվնեստ, հա, հասկացությունը, դա մենակ հո կենթանիների պես ֆիզիկական մակարդակում չի, մարդու պայսկովը ակտիվնեստը վերաբերվում է տարբեր գիտելիքների, ինչքան է, երևի դուք էլ նկատած կլինեք, որ ինչ-որ բանի մասին մտածում եք, կե հոպ այդ գիրքը ձեռքը ամբողջ պայման գտնվում է պատասխանը, դե պայսկովը ակտիվնեստը բերում է այդ փնտրտողական ակտիվությունը, բերում է ձեզ ձեր փնտրելու կետին, պասլովիցաները միշտ ասում են, չէ՞, кто ищет, тот всегда найдёт, պասլովիցաները բավական շատ հզոր բաներ են, պետք է ուսումնասիրել իրանց,
Ես կուզեմ ինչպես միշտ անդրադառնալ սոցկայքերին։ Ինչու՞։ Քանի որ մենք գրեթե օրվա մեծ ժամանակ անց ենք կացնում ինչ-որ շփման մեջ սոցիալական կայքերում, հա, ինչ-որ սոցդիրույթներ կան, որտեղ համախմբված են մարդիկ։ Ինչպես է ներազդում, հա, այդ սոցկայքերում այդ գերհագեցած ինֆորմացիան, այստեղ այնտեղից ոչ ստուգված ինֆորմացիայի այդ ռեպոստ անելը, ինչպես է ազդում այս ստրեսի զարգացման։ Ինչ ֆոն է ստեղծում ընդհանրապես ստրեսային այդ գեր հագեցած ինֆորմացիայով լցված դիրույթը։ Ավելացնեմ, որ բացական ինֆորմացիայով, ինձ թվում է բնականաբար։ Իսկ հնարավոր է դրական օգտագործել այդ հարթակը։ Նայեք, կարելի է դրական օգտագործել, բայց դա ուրիշ հարց է։ Ես ուզում եմ ձեր հարցին պատասխանեմ, որ ինձ թվում է դուք էլ գիտեք պատասխանը, որ ահա որ է ազդում։ Ինչու՞, որովհետև նախ մեր ուղեղը ունակ չի այդքան ինֆորմացիա վերամշակել։ Ունակ չի այդքան բացական ինֆորմացիա եւ այո, եւ այդքան հակասող ինֆորմացիա վերամշակելու։ Դրա համար մենք ինչ պիտի անենք։ Մարդը պիտի գնանք մեր գործով զբաղվենք, ոչ թե մեր օրը անցկացնենք սոցկայքերում։ Ներքաշվենք այդ պրոցեսը։ Եթե մենք հիմա հարցում անենք, թե ինչ արդյունք, հա, ոչ թե օգուտ, կամ ինչ արդյունք, բաբշե մարդու գործունեությունը լինում է արդյունավետ, ոչ արդյունավետ։ Ես ամեն ինչը, ինչ որ մարդ անում է, ես չեմ ասում, սա լավ է թե վատ է, ես ասում եմ, սա արդյունավետ է թե անարդյունավետ է։ Եթե մարդը անցկացնում է սոցկայքերում իր ամբողջ օրը, շաբաթը, ամիսը, հարց եմ տալիս, որն է արդյունավետությունը, եթե ինքը չունի պատասխան, ուրեմն հարց եմ տալիս։ Ինչա դու շատ ժամանակ ունես քո կյանքում, որ քո կյանքի այդ ժամանակը անց ես կացնում սոցկայքերում։ Եվ երկրորդը, դա մտավոր եւ խուզական իմպոտենցիայի ինչ որ հոտ է գալիս ես ամեն ինչից, հա։ Մարդը տարբերվում է կենթանուց նրանով, որ ինքը ստեղծող է, ինքը արարող է։ Ու երբ որ մարդը իր այդ ունակությունը դնում է մի կողմ ու չի արարում, ես չեմ վախենա ասեմ, ինքը դադարում է մարդ լինելուց, որովհետև ուտելը, քնելը, քայլելը, շարժվելը ծաղիկներն են սնվում, կենդանիներն են շարժվում։ Մարդը ի տարբերություն մնացած երկրագնդի աշխարհներից ունի արարչական հմտություն եւ երևակայություն։ Եթե մարդը չի օգտագործում այդ ամենը եւ նստած է սոցկայքերում, ինչ մասին կարող ենք մենք խոսել։ Ինչ զարգացման մասին, ինչ ճգնաժամից դուրս գալու, ինչ հասարակության փոխելու մասին։ Իսկ ինչպես խթան հանդիսանալ այդ երևույթը մարդուն ի օգուտ կրթվելուն, ի նպաստ իրեն եւ իր շրջապատին, իր հայրենիքին, որպես ինքը կարողանա կրթվի, զարգանա, հենց դա նույն սոցկայքերում, չէ՞, որ այստեղ դա ինստիտուցիոնալ հարց է։ Մենք այստեղ 3-ով, 5-ով, 10 հոգով էլ չենք կարող դա լուծել, որովհետև դա ինստիտուցիոնալ հարց է։ Մի շատ կարևոր բան կուզեի ասել այդ սոցցանցերի հետ կապված, դա նաեա, որ ամեն մարդ ինքն է պատասխանատու իր ներքին գիգիենան պահպանելու համար, ինքնապատասխանատու իր ժամը սահմանելու համար եւ ինֆորմացիան փնտրելու համար։ Իսկ ինչ խորհուրդ կտաք մեր կյանքի կենցաղի հետ կապված, սննդի հետ կապված, ինչպես կազմակերպենք, որպեսզի լավագույնս կարողանանք հաղթահարել ստրեսը։ Դե ստրեսը հաղթահարելու կա շատ բազմաթիվ ռեկոմենդացիաներ, ես կասեմ նրանք, որոնք որ փորձարկված են անձամբ իմ կողմից։ Նախ եւ առաջ առողջ ապրելակերպ, սպորտ, ֆիզկուլտուրա, նի սպորտ, ֆիզկուլտուրա, թեկուս վազքը, թեկուս այո, առավոտվա այդ զարյատքան, դա պարտադիր է։ Երկրորդը պրոստը զբոսնելը, երրորդը սնունդը կարգավորելը, որովհետև ստրեսի ժամանակ սնունդը շատ հաճախ խախտվում է, մեկը չի ուտում, մյուսը շատ է ուտում, այդ սնունդի կարգավորումը եւ առողջ սնունդի կարգավորումը շատ բանջարեղեն, միրգ, այսինքն այն, ինչ որ աճում է, ինչը որ աճում է, ինչը որ արևի տակ է լինում ավելի շատ, հողից, արևից սնունդ, միանշանակ շատ գեղեցիկ ասեցիք։ Մյուսը դա աուտոտրեյնինգն է։
meditațiunea եւ ինքնավերլուծությունը, բայց այստեղ կա մի հատ վնաս։ Ռուսերենում կա слово самоанализ и самокопание։ Այս փորելուն պետք չի հասնել։ Ինքնադիտարկել։ Ինքնադիտարկում, վերլուծություն, բայց ոչ ինքնա խարազանում, խարազանում շատ եղել։ Ինքնափնովում, ինքնախարազանում։ Այո, այո, որովհետև, կստացի, այդ ժերտվայի բնութագրերից մեկը նաև նաև, որ ինքը սենց ինքնախարազանում է, փորում է, բայց իրականում դա fake է։ Ինքը իրականում ուզում է, որ իրան խղճան, հա, ելք չի փնտրում։ Այ սա շատ նուրբ, ոնց որ սևի ու սպիտակի միջև շատ նուրբ սահման է, որը որ մենք պետք է շատ զգոն լինենք, որ կարողանանք պահպանել։ Բայց եթե մենք վազում ենք, առողջ սնվում ենք, մեդիտացիա անում ենք, արխային կարելի է եւ ինքնադիտարկմամբ զբաղվել։ Երևի այսքանը։ Շնորհակալություն, շատ հետաքրքիր էր զրույցը։ Ես էլ եմ շատ շնորհակալ, ամեն անգամ մեծ հաճույք եմ ստանում ձեր հետ զրուցելուց։ Մենք էլի ենք հանդիպել։ Մենք շատ թեմաներ ունենք եւ անպայման էլի ենք հրավիրելու ձեզ։ Հաճույքով։ Շնորհակալություն զրույցի համար։ Ի լույս։